Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2025 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 33-րդ հորիզոնականը զբաղեցնում է կապի և հեռահաղորդակցության ոլորտում գործունեություն իրականացնող Տելեկոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 7 միլիարդ 538 միլիոն 927 հազար դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 7 միլիարդ 479 միլիոն 794 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 59 միլիոն 133 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 46 միլիոն 312 հազար դրամ շահութարկի գծով է վճարել, 1 միլիարդ 548 միլիոն 611 հազար դրամ եկամտային հարկի գծով, 3 միլիարդ 505 միլիոն 352 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 15 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 2 միլիարդ 438 միլիոն 638 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են ուտքարել պետական բյուջե։